Լուսաբաններն նկատել են, որ Իշխան Սաղաթելյանի նախորդի Facebook-յան գրառումը Երևանում սպասվող հանրահավաքի մասին հարյուրավոր ծաղրական սմայլիկների է արժանացել, բայց ոչ թե հայ օգտատերերն են հա-հա անունով հայտնի սմայլիկներ դրել, այլ վիետնամցի, պակիստանցի, նիգերիացի օգտատերեր։ Ռազմական փորձագետ Կարեն Վրթանեսյանի համոզմամբ մեջբերեմ Նիկոլական Քարոշչամեքենան հիստերիայի մեջ է, էժանագին քարոշչական հնարքներով ուզում են ցրել Ստեփանակերտում եղած Երևանում սպասվող ցույցերի մասին ինֆորմացիան մեջբերման ավարտը։